Բարև ձեզ։ Երևանի քաղաքապետի համար 133 հանձնարարագրի հիման վրա ծառայության կողմից համապատասխան հսկողություն է իրականացվել ձեր առևտրային օբյեկտում։ Փորձելու ենք չխոչընդոտել ձեր գործունեությանը, առանձին դեպքերում հարցեր ունենալու կդիմենք ձեզ։ Տեսականում բացակայում են պիտանիության ժամկետները, պարզապես գնապիտակն է նշված, պանրի տեսականի։ Պիտանիության ժամկետը 10:07-ով ավարտվում է։ Բաստուրմա, պիտանի է 06-07 2026 թիվ։ Այսօր 14-07 2026 թիվ։ 0,55 համապատասխանում է տոպրակները, թույլատրվում է վաճառքի համար, հաշվի առնելով, որ գերազանցում են 50 միկրոն։ Կհորդորենք մեր հսկողության աշխատանքները ավարտելուց հետո ձեր կողմից կատարվի ուսումնասիրություն և հնարավորության սահմաններում վաճառքի հատվածներից հանվեն պիտանիության ժամկետը անց ապրանքները։ Բարև ձեզ, քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության պետի տեղակալն եմ Վախթանգ Բարսեղյանը։ Առևտրային օբյեկտում պետք է իրականացվի հսկողություն, առևտրի և ծառայության մասին օրենքով սահմանված պահանջները պահպանված լինելու հանգամանքը պարզելու նպատակով։ Անընթեռնելի է, պիտանելիության ժամկետը Նկատում եմ։ չի երևում։ Փաթեթավորված 12:07:26, այսին ժամին։ Կտրելուց հետո սրա ուր է հիմնականի վրա պետք է լինի ապրանքը։ Ինքը սենց առանձին դրած է։ Էս է հին խնդիրն է։ Ու համատարած բոլորի վրա այդ խնդիրն է։ Ուրեմն նշենք, որ ապրանքատեսականիների վրա պիտանիության ժամկետը չնշելը նույնպես ապրանքը դարձնում է ժամկետանց։ Նայեք, 16:06:26 թվականին փաթեթավորված է, մեկ ամիս անցել, և պիտանիության ժամկետը տեսանելի չէ։ Ու պարզ է, որ չի կարող մեկ ամիս միջամտելուց հետո ունենա ժամկետ։ Խնդրում ենք էլի ձեզ այս ապրանքատեսականները կամ համալրել, փակցնելով համապատասխան ժամկետների վերաբերյալ տեղեկատվություն ապրանքատեսականու վրա, իսկ կոնկրետ ապրանքատեսականներ կա, որ պետք է հանվի վաճառքից։ 0059։ 0059 համապատասխանում է։ Մեր հսկողության արդյունքում հայտնաբերվել են որոշակի խնդիրներ կապված ապրանքների պիտանելիության ժամկետների կամ չնշելու պիտանելիության ժամկետները, որը առաջացնում է իրավական հետևանքներ Վիվ օրենսգրքի 158-րդ հոդվածով։